Ալեն Սիմոնյանը Լևոն Տեր-Պետրոսյանին համարում է բոլոր պարտությունների սիմվոլը։ Ինչ կարծիք ունեք այս գնահատականի մասին։ Ալեն Սիմոնյանն ով ա, որ մի հատ է կարծիք ա հայտնում Լևոն Տեր-Պետրոսյանի մասին։ Լևոն Տեր-Պետրոսյանի նման պրեզիդենտ ենք մենք ունեցել էլ։ Ամենաիմաստուն պրեզիդենտը Լևոն Տեր-Պետրոսյանն ա եղել իմ համար։ Ալեն Սիմոնյանն էլ շատ հաց բան է, պիտի որ Լևոն Տեր-Պետրոսյանին անուն դնի։ Ճիշտ էլ անում է։ Նախ հենց առաջի անուն ազգանունից այդ հարցը լսելի չի ու պետք էլ չի հարցնեմ ինչ։ Ինչ կարծիք անուն ազգանուն ես տալի, որ ընդհանրապես զզվանք է առաջացնում։ Համակարծիքն եմ, ինքն էլ հետն էլ նա։ Իրանց դասատուն ա Լևոն Տեր-Պետրոսյանը, իրա ու Նիկոլի, Կիկոլի։ Ես ոչ մեկ հետ էլ համակարծիք չեմ։ Որպես սրիկա իհարկե ճանաչում եմ։ Ամենամեծ սրիկան է հանրապետության։ Ոչ, ոչ, համամիտ չեմ։ Որովհետև Լևոն Տեր-Պետրոսյանը շատ խելացի ղեկավար ա եղել։ Այո, իհարկե այդպես էլ եղել է։ Այո, ճիշտ է, Լևոն Տեր-Պետրոսյանը մենք առաջարկում էինք, նկարն էլ մեր պատի վրա էր, բայց ես չեմ կարծում, որ ինքը լավ բան արեց։ Ժամանակին շատ գրավիչ եւ խելոք մարդ էր։